Համասին ոչնչացնելու ցախալի նոր մարտավարության մեկնարկ կտրվել է։ Գազայում տեղադրված 5 հզոր պոմպերը սկսել են աշխատել։ Պաղեստինյան շարժման ստորգետնյա թունելների լաբիրինթոսը հեղեղելով միջերկրական ծովի ջրով։ Ժամում հազարավոր խորանարդ մետր ջուր մղելով հնարավոր է թունելների 300 մղոն երկարությամբ ցանցը հեղեղել մի քանի շաբաթվա ընթացքում։ Նպատակն է ստորգետնյա թաքստոցներից դուրս բերել Համասի զինյալներին ու կոտրել շարժման դիմադրությունը։ Միակ բանը, որ հստակ գիտենք, ծրագրել ենք ոչնչացնել ամբողջ Գազայի հատվածում գետնի վրա թե գետնի տակ տեղակայված ահաբեկչական ենթակառուցվածքները։ Չնայած միջազգային ճնշումներին, ցախալի նպատակը մնում է անփոփոխ։ Մենք հետապնդում ենք Համասին, որտեղ էլ որ նա թաքնվի։ Մեր պատերազմը Համասի դեմ է, ոչ թե Գազայի բնակչության։ Իսրայելն անդադար հայտարարում է, թե ով է իր թիրախում թեպետ փաստերն ավելի խոսուն են։ Պատերազմի մեկնարկից 2 ամիս անց իսրայելական ռումբերը պայթում են Գազայի ամբողջ տարածքում։ Հրթիռակոծվում է նաև անկլավի հարավը, ուր իսրայելի հրահանգով տեղափոխվել էր մոտ 2 միլիոն խաղաբնակիչ։ Հարավային շրջանի ամենախոշոր Խան Յունիս քաղաքը վերածվել է առաջնագծի, սկսվել է 100 հազարավոր բնակիչների նոր գաղթը։ Միակ վայրը, որտեղ կարող են պաղեստինցիները գնալ, Ռաֆահն է, Գազայի ամենահարավային կետը, որն այս պահին գերբնակեցված է։ Անմարդկային պայմաններում չկա ոչ սնունդ, ոչ խմելու ջուր, ոչ էլ քնելու տեղ, իսկ սանիտարա հիգենիկ սարսափելի վիճակը կտրուկ բարձրացրել է համաճարակների տարածման ռիսկը։ Այսքանից հետո ուր պետք է գնանք մենք, միգուցե դեպի ծով։ Պատերազմից առավելապես տուժում են երեխաները, որոնցից շատերն այս ցուրտ եղանակին ոչ հագուստ, ոչ էլ կոշիկ ունեն։ Մենք կուշտ ենք մեր կյանքից, որովհետև այս պատերազմի պատճառով չենք կարողանում ուտելիք գտնել, մեր խմած ջուրն էլ կեղտոտ է։ Եգիպտոսի հետ սահմանին քաոսային վիճակի վատարացման կանխատեսումներով կահիր են փակել է Ռաֆահ անցակետը, խաղաբնակչությանը թողնելով տառապանքին դեմ հանդիման։ Պայթյունից հետո վիրավոր քաղաքացուն բերել են հիվանդանոց, ոտքն անդամահատել են առանց ազգայացման, սա պարզապես ցեղասպանություն է։ Ելնելով Գազայի հատվածում աննախադեպ հումանիտար աղետից, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարն ուղիղ դիմել է անվտանգության խորհրդին։ Գուտերիշն հազանգել է, որ անկլավում հումանիտար համակարգը կարող է փլուզվել, անվտանգության խորհրդի անդամներին կոչ անելով կանխել աղետը։ Գլխավոր քարտուղարի հավաստմամբ, իսրայելի չդադարող ռմբակոծությունների պատճառով Գազայում կարող է տապալվել նաև հանրային կարգը։ Իսրայելը քննադատել է Գուտերիշի հայտարարությունը, Թելավիվը համաձայնել է Գազային նվազագույն քանակությամբ վառելիք մատակարարել, ճգնաժամը հաղթահարելու և համաճարակների տարածումը կանխելու համար։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։